Մկոյանը մի հիանալի ֆուտբոլիստ, որը շատ բան է անում եւ շատ բան է անելու իհարկե Շիրակի համար։ Կերպում են ձախ եզրից եւ կորցնում են գնդակը լավ հակագրոյի հնարավորություն կա մեծ ուժերով գրում է Շիրակը, պետք է արագ շարժվել առաջ։ Դիոպն է, ստանում է փողածում Դիոպը, ստացավ փողածում, բայց Դեբլեն շտապեց։ Նկատում է Դեբլեին։ Դիոպ, Դեբլե, Դեբլեն մենդելակ է բլում դարպասապայետ, կարելի հարվածել դեմի դարպասը, դե, ապսոս, 100%-ով հնարավորություն է ձերքից բարձ դողնում Սերժ Դեբլեն։ Շատ լավ է, Բարիկյան ամիջապես նկատեց Տիգրան Դավթյանին, փոխանցում դեպի աջ եզր, գրում են Շիրակի ֆուտբոլիստները, կարելի է փոխանցում կատարել Տուգալային հրապարակ, հարված, ինչ վտանգավոր պահ է, նորից վտանգավոր պահ, արդեն երկրորդ այսօրվա խաղում։ Եվ քիչ էր մնում գնդակը հայտնվեր Գանձասարի դարպասում, գերազանց խաղարկեցին Շիրակի ֆուտբոլիստները այս կոմբինացիան, բայց գնդակը դուրս անցավ դաշտի ճակատային գծից։ Իսկները բայց ամեն ինչ բարեհաջող ավարտվեց Շիրակի համար։ Դիդիե Բորիս Տիգրան Դավթյան Բարձրից փողածում, վտակավոր պահ է, հարված դեպի դարպասը, եւ հաշիվը դարձնում է 1-0։ Այսպես գերեցիկ գոլի հեղինակ է դարձնում Շիրակի ֆուտբոլիստները, 1-0 առջևում է Շիրակը։ Վերջապես գնդակը հայտնվում է հյուրերի դարպասում, գոլի հեղինակ է դարձնում Դիոպ Դամը, 1-0։ Դա տեղի ունեցավ խաղի 33-րդ րոպեին։ Հայկյունային, այո, լավ գրող խաղարկեցին Շիրակի ֆուտբոլիստները եւ Այկյունային հարվածը պատրաստվում են իրացնել մեր խաղացողները։ Շիրակի խաղը աչքի է շոյում, մեր թիմը խաղում է հարցակողական կրակոտ գործողություններով ֆուտբոլ, կարծում եմ մեր բազմազար ֆուտբոլասերները բավականություն ստացան Շիրակի խաղից, նորից հարված դեպի դարպասը, ափսոս, հարված դուժեղ էր, բայց շեղ։ Դավթյան, Տիգրան Դավթյանն առաջ է շարժվում, լավ փոխանցում դեպի հակադիր Եզր, հիմա մեծ ուժերով են գրողում Շիրակի ֆուտբոլիստները, Դեբլեն աչեզրում միայնակ է եւ նա էլ փոխանցում է, պահանջում, լավ փոխանցում է ստանում։ Մրցակցի Տուգալային հրապարակում հարմար չէ, ամենը թույլ փոխանցում է դեպի դարպասապահ, բացառությամբ Դեբլեի սեփական Տուգալային հրապարակում է։ Բարիկյանն է նահանջել հետ, բարձրից փոխանցում, Ջիկյայի մոտ է գնդակը, հարված դեպի դարպասը եւ հաշիվը դառնում է 1-1։ Որից մեր թիմը պետք է ամեն ինչ անի հաշվի մեջ առաջացնելու համար։ Արախ Խաչատրյանը, այո, Արախ Խաչատրյանը ստանում է դեղին քարտ, բայց դրանից մեր հոգսերը չեն թեթևանում։ Սերժ Դեբլեն պետք է իրացնի այս Տուգանային։ Տեսնենք, ինչպես կիրացնի մեր ֆուտբոլիստը Դեբլեն։ Դե քեզ տեսնենք, Դեբլեն բարձրից փոխածում, ափսոս, այնուամենայնիվ գնդակը մնում է Շիրակի ֆուտբոլիստների մոտ, կարելի է շարունակել, հարված դեպի դարպասը, բարձր էր, հոյակապ էր ամեն ինչ, շատ գեղեցիկ, ճիշտ խաղաց, ես չեմ կարող այստեղ մեղադրել մեր Կարեն Մուրադյանն, ինչ կան գիտեմ հարվածը կատարեց, նա ճիշտ դիրքում հայտնվեց եւ տեսնելով որ Շիրակի բոլոր ֆուտբոլիստները փակ են, ինքը փորձեց հարվածել դեպի դարպասը, բայց հարվածը մի փոքր բարձր ստացվեց, ամեն ինչ արվեց գրագետ ձևով։ Նրա փոխարինում է Փանոսյանը, այո, Էդվարդ Փանոսյանը, նա էլ ակտիվ ֆուտբոլիստ է եւ կարծում եմ կարող է օգտակար լինել մեր թիմին։ Արամ Մուրադյան, գրում են Շիրակի ֆուտբոլիստները, առաջ են շարժվում, հարված դեպի դարպասը, հարվածը թույլ չէր, բայց ուղիղ դեպի Գևորգ Պրազյանը։ Այս ոգևորում են ֆուտբոլասերները մեր սիրելի թիմին, Շիրակ-Շիրակ բացակայություններով, Սերժ Դեբլե, Դեբլեն գնդակը փոխանցում է Տուգալային հրապարակ, վտանգավոր պահ է, հարված, սաուլակի ֆանտաստիկ մրցավարը Սուրեն Բալյանը, տեսեք ուր է ուղարկում պատկազմած ֆուտբոլիստերին, Գանձասարի խաղացողներին։ Տեսադաշտը պետք է բացել 9 մետր, սա արդեն իհարկե լավ հնարավորություն է Շիրակի ֆուտբոլիստների համար։ Տեսնեք թե ինչպես է իրականացնելու այս Տուգանայինը Շիրակի կենտրոնական պաշտպանը, Դիդիե Բորիսը, թափ է առնում, դե հարված, ափսոս, հերթական վտանգավոր պահը եւ հերթական ուժգին հարված, անշուշտ հարվածը շատ ուժեղ էր, չեմ կարծում թե Գևորգ Պրազյանը կարողանար ինչ-որ բան անել, եթե գնդակը հայտնվեր դարպասի շրջանակներում։ Մարիկյան, Դիդիե Բորիս, Շիրակի ֆուտբոլիստերն են, տիրում են գնդակին,
Panosyan շատ գեղեցիկ փոխանցում է կատարում, Panosyan-ը գրում են Շիրակի ֆուտբոլիստները, Կարեն Մուրադյան, լավ փոխանցում կատարեց Կարեն Մուրադյանը, նորից գնդակը Մուրադյանի մոտ է, շարունակում է առաջարկվել, Դեբլե, Սերժ Դեբլե, այո, նա պահում է գնդակն իր մոտ, Սերժ Դեբլեն, ընդունում է գնդակը Դեբլեն, տեսեք ինչ պահ էր 100%-անոց, Արամ Մուրադյանը զայրույթից հարվածում է ուղայած դարպասաձողին, պարտավոր էր գրավել մրցակցի դարպասը, այո, հետաքրքիր պահ էր։